Երևանի քաղաքապետարանում իրավիճակ է փոխվել։ Նոր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը աշխատելավոճի նոր կանոններ է մշակել։ Այսուհետև ամեն երկու շաբթի անցկացվող աշխատանքային խորհրդակցությունները կիրականացվեն ուղիղ հեռարձակմամբ։ Որոշման նպատակն է ցույց տալ, թե իրականում ինչպես եւ ինչքան է աշխատում քաղաքապետարանը։ Իմ մոտ տպավորություն է, որ քաղաքը բազում խնդիրներ է լուծում եւ քաղաքացիների մոտ այդ խնդիրների լուծման ճանապարհը այդքան էլ տեսանելի չէ, պայմանական թե ինչպես է փողոցում փոխվում ինչ-որ լույսը, դրա համար կատարվում են տարբեր աշխատանքներ։ Նոր քաղաքապետը նաեւ հիշեցրեց աշխատակիցներին, որ աշխատանքային ժամը սկսվում է իրականում առավոտյան 9-ին։ Սա ոսկե կանոն է, որին պետք է հետևեն բոլորը, սկսած վարչակազմերի ղեկավարներից։ Եղել են դեպքեր, երբ որ զանգարել եմ եւ վարչական շրջանի ղեկավարներին, եւ տարբեր վարչության պետերին, իրենք աշխատանքի վայրում չեն եղել։ Խնդրում եմ ֆիքսել, որ այսուհետ աշխատանքը սկսում է ժամը 9-ից, եւ ես ձեզ վստահեցնում եմ, աշխատանքները ժամը 9-ից սկսելու դեպքում կարիք չի լինելու ժամը 6-ից հետո մնալ քաղաքապետարանում եւ աշխատել եւ ասել մենք օրնի բուն աշխատում ենք։ Կան վարչության պետեր, որոնք խափել են կամ խափում են Հրաչյա Սարգսյանին, ուստի վերջինս խնդրեց չխափել իրեն, որովհետեւ կարճ ժամանակ անց դա կբացահայտվի։ Ես հիմա խնդրում եմ ընդհանրապես սուտ չխոսել եւ չխափել։ Այդ ես հիմա չեմ ուզում փաստերով դրանք ներկայացնեմ, բայց եկեք պայմանավորվենք, որ իրար հետ չենք խափում։ Ես թիմային աշխատող եմ եւ ինձ նոր չեք ճանաչում, հիշեցրեց քաղաքապետը։ Ուստի համատեղ ուժերով արդյունքներ գրանցելու համար անկեղծություն է պահանջվում։ Նրա խոսքով նույնիսկ ամենածանր պահերին պետք է բոլոր խնդիրները քննարկել եւ համատեղ որոշում ներկայացնել։ Սոնա Աբունց, Free News, Ազատ լուրեր։